Մենք պարզապես այլ ճանապարհ չունենք, քան առաջնորդվելու աստվածային խոսքով։ Իր ելույթի խոսքում ասաց Բագրատ arczepiskopos Գալստանյանը։ Բագրատ Սրբազանը շեշտեց, որ այն պետք է ընդունել որպես հիմք մտածում մեր բոլոր գործողություններում, անկախ նրանից, թե ինչ մակարդակով եւ կերպով կընկալվի։ Սրբազան պայքարի առաջնորդը հավելեց, որ աստվածային խոսքով առաջնորդվելու սկզբունքը չպետք է փոխվի մեր կյանքում եւ չի փոխվելու, եւ որ սրբազան պայքարի սկզբունքն էլ հենց դա է, անփոխարինելի է, անկախ այն բոլոր գայթակղություններից, որ կարող են պատահել առաջարկների տեսքով, պահանջների տեսքով, երբեմն շատ հաճախ քննադատությունների տեսքով։ Մենք ուղղակիորեն անընդհատ կրկնելու ենք, անընդհատ հիշեցնելու ենք, որ մեր ճանապարհորդությունը, մեր այս սրբազան պայքարի ճանապարհորդությունը, մեր այս սրբազան շարժումը, որքան էլ փորձեն կամ ցանկանան բարի կամ չար տրամադրությամբ նկատել որպես հերթական, տապալված եւ ինչ կուզեք անունը դրեք մի երևույթ, ասեմ ձեզ, որ դուք ճշմարտության մասին ոչինչ չգիտեք, որովհետեւ ոչ հրապարակում եք, ոչ մարդկանց կյանքի մեջ եք, ոչ զգում եք մարդկանց երակը, ոչ զգում եք սրտի բաբախը, ոչ ծանոթ եք մարդկանց ապրումներին, մտածումներին, ոչ այն ներքին ամբողջ տառապանք ու ցավերը, որոնք կրում են մարդիկ, ոչ այն ձգտումները, որոնց մեջ ապրում են մարդիկ եւ ցանկանում են, ինչպես ասացի, հրաժարվել այս ճահիճից, չգիտեք ուղղակի, չեք ճանաչում մեր ժողովուրդը։ Դիմելով ներկայիս իշխանություններին Բագրատ Սրբազանն ասաց, որ դուք ճանաչում եք միայն ձեր շրջապատը, շրջակայքը, ձեր մեծ ու փոքր քաղաքական թիմերը, փոքրիկ ճղճի միջավայրերը, այնտեղ մեծ Երևալու ձգտումով, սակայն չեք ճանաչում ոչ ժողովրդին, ոչ նրա ապրումները, ոչ նրա իրական հոգսերն ու կարիքները եւ ոչ էլ նրա հաղթանակի կամքը։